Գյումը պետական մանկավարժական ինստիտուտի լրագին է եթերում բարի երեկո։ Լրագրի ձևաչափն այսօր մի փոքր այլ է, տեղավարում ձեզ հետ Զարուհի Պնդուկյանն է։ Բոլորում վերջերս ԳՊՄ-ի ստուդիան Գերմանիայի մասնագետ Վարրամ Ղարիբջանյանի նախաձեռնությամբ սկսել է կրկնօրինակել գերմանացի հայտնի լրագրող և ռեժիսոր Էրիկ Ֆրիդլերի մարդկությանը միջև օրս անհայտ ծանրագրշի նյութերի հիման վրա նկարահանված աղետ ֆիլմը, որտեղ փաստերը ոչ թե պատմում են, այլ աղմուկում են հայոց ցեղասպանության մասին։ Պատուհանի մյուս կողմում աշխատանքային եռուզերը բոլորը խիստ զբաղված են ֆիլմի թարգմանությամբ։ Այս շաբաթ ստուդիայի ղեկավարի որոշմամբ Փեթեր դուրս չեն գալու, բայց ես որոշեցի թաքուն բոլորից օպերատորի հետ միասին պատրաստել մեր այս շաբաթվա ԿՊՄ-ի լրագիրը։ Ազատությունը չեն նվիրում, ազատությունը նվաճում են։ Խոսքի ազատությունը նույնպես։ ԳՊՄ-ի ուսանողներս փորձում ենք օգտվել ազատության մեր իրավունքից։ Թե որքանով է դա մեզ մոստացվում, թողնում ենք ձեր դատին։ Օգտվելով առիթից կպատմեմ այս շաբաթ Գյումրիի պետական մանկավարժական ինստիտուտի անցուդարձը։ Սկսենք ամենակարևորից, գնանք և տեղում իմանանք, թե ինչպես են ընթանում ֆիլմի թարգմանության աշխատանքները։ Այսօր իր գրասենյակի դիմաց սպանվել է Թուրքիայի հայկական համայնքի ամենահայտնի լրագրողներից մեկը՝ Հրանտ Դինքը։ Պարոն Հարոյան, դուք կրկնօրինակում եք հեղինակին, արդյոք դժվար է նույն հուզականությամբ արտահայտել ձեր խոսքը։ Անշուշտ դժվարություններ կան եւ հուզմունք կա եւ պետք է լինի սառնասրդություն, որոշակի դերասանական կարողությունների դրսեւորում, որբիսի եւ բովանդակությունը եւ հուզականությունը ներդաշնակ գնան։ Հրան Դինքի սպանությունից ի վեր Թուրքիայում գնալով ավելի շատ մարդիկ են պահանջում վերջապես բաց բանավեճ ծավալել ցեղասպանության հարցի շուրջ։ Սակայն բնակչության ճնշող մեծամասնությունը թուրքական պաշտոնական պատմագրությամբ է ներշնչված և ամուր կարճած է կառավարության տասնամյակներ շարունակ քարոզած դիրքորոշումից։ Ես պետք է ասեմ, որ այս ֆիլմը շատ սպասված էր և շատ գնահատելի է, որ Գերմանիայում է դա նկարահանվել և շատ ուրախալի է ու հաճելի, որ Հայաստանում, մասնավորապես մեր բուհում, առաջին նախաձեռնությունն է կատարվում հայերեն թարգմանելու այս ֆիլմը։ Դա անհրաժեշտ քարոշչական գործունեություն է, որոշակի հայրենասիրական դրսևորում, որը իհարկե իր արձագանքը կգտնի մեր ուսանողության և երիտասարդության շրջանում։ Մյուս կողմից պետք է ասեմ, որ սա երկար սպասված փաստագրական ֆիլմ էր։ Ֆրանսիայի և նաև Գերմանիայի խորհրդարանները հայերի դեմ իրականացրած զանգվածային կոտորածները պաշտոնապես որակել են որպես ցեղասպանություն։ Շատ թուրքեր դրանից իրենց անձնապես վիրավորված են զգում, նրանց համար դա դեռևս արգելված թեմա է։ Այնուհանդերձ, այլևս հնար է անտեսել բոլոր այն կոչերը, որոնք պահանջում են քաղաքական գնահատական տալու կատարվածին։ Այս տարվա ապրիլ ամսին ֆիլմը արդեն պատրաստ էր և առաջին անգամ ցուցադրվելու էր Գերմանիայի հանրային հեռուստատեսությամբ և մեծ արձագանք է գտել ամբողջ Եվրոպայում ֆիլմի ցուցադրությունը, նույնիսկ խոսքարան մասին, որ Թուրքիան կառավարական մակարդակով պահանջել էր Գերմանիայի Բունդեսկանցլեր Անգելա Մերկելից ամեն կերպ խոչը դոդել, որպեսզի ֆիլմը եթեր չգնա Գերմանիայում։ Մի խոսքով, մենք պայմանավորվեցինք, որ ֆիլմը Հայաստան գալու ու պարագայում ես ձեռնամուխ կլինեի ֆիլմը հայերեն թարգմանելու և նաև մեր մոտ մեր հասարակության հասանելի դարձնելու աշխատանքին։ Սակայն թուրքական կառավարությունը համառորեն պնդում է իր տեսակետը, իսկ արևմտյան տերություններից շատերը չեն ուզում ճնշում գործադրել Թուրքիայի վրա ճանաչելու ցեղասպանությունը։ Ոսֆորի ափերին ընկած երկիրը շատ կարևոր է նրանց համար։ Երբ արդեն ֆիլմի տեքստը թարգմանած էր, որոշեցի, որ միայն թարգմանած տեքստի տարբերակով դա դեռ քիչ էր, իմ մոտ հետո ցանկություն առաջացավ ֆիլմը ուղղակի կրկնօրինակել և ընդունավորել հասանելի դարձնել դրանով ավելի մեծ զանգվածների։ Ես դիմեցի մեր բուհի ռեկտորին, պարոն Գրիգորյանին, ոգևորությամբ ընդունեցի իմ առաջարկը, ու քանի որ մենք նաև հենց բուհում ունեինք տեխնիկական հնարավորություններ ֆիլմը ընդունավորելու համար, որոշեցինք, որ մինչ ասենք Երևանում հայտնի հեռուստատեսությունները
ձեռնարկեն ֆիլմի կրկնօրինակման աշխատանքները, մենք մեր ուժերով, մեր ուսանողների, դասախոսների ուժերով կկարողանանք նույն բանը անել նաև մեր ստուդիայում։ Եվ հիմա, ինչպես տեսնում եք, աշխատանքը արդեն իր ընթացքի մեջ է և ֆիլմի կրկնօրինակման աշխատանքները հաջողությամբ ընթանում են։ Վերջապես պետք է ճանաչել ցեղասպանությունը։ Մեր ամբողջ հայազգի պատվին ու ներքին չարբախտիների վաղ ապրիլի 24-ը, որ ամբողջ աշխարհը մեզ ճանաչի։ Մարտից հետո ես ասացի. Վաղ ապրիլի 24-ն է։ Ու ես իմ հաղթանակը նվիրում եմ բոլոր նրանց, ովքեր զոհվեցին այդ օրը։ Ում ես կրկնօրինակում։ Դե Արթուր Աբրահամ, կրկնօրինակելը մի քանի դերասանների, որոնցից են Յոհանես Լեփսուսը, Լեսլի Դեվիսը, Օսկար Հայցերը, Մարտին Նիփագեն, Սամուել Մակլյուրը եւ Համբարձում Սահակյանը։ Արդյոք դժվար էր թարգմանել եւ կրկնօրինակել այս հերոսների խոսքը, չէ՞ որ նրանք լուզականությամբ մեկը լաց է լինում, մյուսը ավելի բարդ իրավիճակներում են։ Դե հայ, իհարկե։ Այնպես էր դրսևորվել, որ պետք է կարողանաս յուրաքանչյուրի հոգեվիճակի մեջ մտնել եւ նրա տեսանկյունից կարդալ, որ տպավորություն ստեզվի իբր նրանք հայերեն են խոսում։ Հենց այդ էր հիմնական խնդիրը այս կրկնօրինակման։ Նա ասում էր. Ես չեմ ուզում, որ միայն քաղաքական գործիչները դա ընդունեն ու խոստովանեն։ Ես ուզում եմ, որ ամբողջ ժողովուրդն իմանա ինչ է եղել եւ ովքեր են եղել։ Նաեւ ուզում եմ վստահ լինել, որ նման բան այլևս երբեք չի կրկնվի։ Ֆիլմում կրկնօրինակել եմ գրեթե բոլոր կանանց ձայները, բացառությամբ 1-2-ի։ Ամենաբարդը երևի պատասխանատվության այն մեծ զգացողությունն էր, որը պետք էր հաղթահարել, նոր անցնել գործի, որովհետև անչափ հետաքրքիր աշխատանք ենք հիմա բոլորս կատարում, պարտավորեցնում է և կարծում եմ, որ հատկապես երիտասարդները պիտի շահագրգռված լինեն նմանատիպ աշխատանքներ անել և շատ ուրախ եմ, որ նախաձեռնությունն առաջին է մանկավարժականում է։ Անկեղծ ցույց ունեմ, որ ուսանողների և երիտասարդների կողմից սա մեծ արձականք է գտնելու և շատերն են հետաքրքրվելու ֆիլմով։ Բերլինում արտաքին գերատեսչության քաղաքական արխիվում պահվում են հազարավոր զեկույցներ, նամակներ, գրառումներ ու գաղտնի փաստաթղթեր, որոնք կազմվել ու հավաքվել են առաջին համաշխարհային պատերազմում Թուրքիայի դաշնակից կայզերական Գերմանիայի կողմից։ Փաստաթղթեր, որոնք երկար ժամանակ խնամքով պահվել են Թուրքիայի շահերին չվնասելու համար։ Դրանք փոքրինչ անգամ կասկածելու տեղի չեն տալիս, որ կատարվածը դաժան ցեղասպանություն է։ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի Ճեմասարայի պատերը գրեթե միշտ զարդարված են գեղեցիկ ու տարբեր թեմաներ ընդգրկող նկարներով։ Այս անգամ ցուցահանդես ընտանեկան էր կազմակերպիչը Վալերի Խաչատրյանը իր որդու և դստեր հետ միասին։ Սիրով, այս էլ երրորդ անգամ Գյումրիում իր ցուցահանդեսի բացմանը մասնակցում եմ, անցած անգամ էլ այս սրահում եղավ, բայց այս անգամ երրակի հաջելի է, որովհետև իր հետ իր զավակներն են, որդին և դուստրը, որոնք շարունակում են իր ընթացքը, նկարչի, և ստեղծում են յուրովի, և հետաքրքիր է, որքան նայում եմ և որքան հասկանում եմ, այսինքն տրորված ճանապարհով չէ, որ իր զավակները ընթանում են, այլ նոր խոսք են ուզում ասած լինել։ Առաջին ցուցահանդեսը չի, բայց այդ ձևաչափի մեջ առաջին ցուցահանդեսն է, երբ որ մասնակցում ենք ես տղաս եւ աղջիկս երեքով, դրա համար խորագիրը հենց այդպես եմ կոչում էր մենք երեքիս համար, բայց ցուցահանդեսներ եղել են բազմաթիվ, բայց այդ զգացողությունը, որ այդ ցուցահանդեսում ես ապրում, ուրիշ ոչ մի ցուցահանդեսում չես ապրի, մասնարապես որ քեզ այդ ցուցահանդեսին արդեն հավասար խոսք են ուզում ասել քո երեխաները, տղաս եւ աղջիկս, այդ առումով ես հպարտ եմ միայն եւ ուրախ։ Սա բացառիկ երևույթ է, որ ոչ թե սա Վալերի Խաչատրյանի միայն ցուցահանդեսն է, այլ ամբողջ ընտանիքի։ Նարեկը տղան, հա, ներկայացրել էր Գյումրի շարք նկարներով և Լուսինեն իր յուրահատուկ ձևով, և կարծում եմ Գյումրի ոչ միայն մեր ինստիտուտի համար, ամբողջ Գյումրի համար սա երևույթ է, որ
մի ամբողջ ընտանիք այսօր կարողանում է լուրջ գործեր, արվեստի լուրջ գործեր ներկայացնել հասարակության։ Երբ որ մենք ապրում էինք տնակում, տեղ չկար, 6 մետրանոց տնակ էր, կեսը նկարում էինք, կեսում ապրում էինք, այդ ոնց կարող էր չազդել երեխաների աշխարհացի ձևավորման վրա։ Անշուշտ ազդեց, անշուշտ այդ ազդեցությունը կա մինչև հիմա էլ, այդ սեր արթնացել այդ օրվանից, որ շատ-շատ բաներից կարող էինք մեզ զրկել, բայց պետք է նկարեի անպայման։ Երեխաները տեսել են ու սովորել են, երեխաները տեղից էլ սկսել են նկարել, երկուսն էլ վաղուց են նկարել, նոր չէ, որ սկսել են նկարել, ու հետո իրենք ակադեմիա ավարտեցին, իմ ուսանողներն էին նաև երկուսն էլ, այնպես որ հրաշալի է։ Ցուցահանդեսին մասնակցում եմ բնանկարների շարքով, բավականին մեծ շնչով արագարված պրոյեկտ է, մեծ ոգևորությամբ արած, գիտեք, անընդհատ չեմ էլ մտածել ցուցադրվելու մասին, թեմայի շուրջը երկար չեմ մտածել, պահի ազդեցությամբ ինչ-որ տեղարված գործ է, բայց գիտեմ, բավականին շատ էներգիա է տվել, բավական շատ լիցքեր է տվել հետագայում ստեղծագործելու համար, ու այսօր իհարկե ներկայացված է պրոյեկտի ընդամենը մի մասը, շարքի ընդամենը մի մասն է ներկայացված, հուսամ, որ կարողանամ նաև մյուս մասը ներկայացնել։ Այս շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը։ Սպասեք մեզ հաջորդ կիրակի 19:30-ին։ Ստեսություն։